Թուրքիան ունի ծրագիր, որը պետք է երկու փուլից է, մենք նայենք այս տարածքում, Հայաստանի տարածքի ու Արցախի։ Առաջին փուլը պետք է Ադրբեջանը գրավի Արցախը, երկրորդ փուլը Թուրքիան ու Ադրբեջանը պետք է գրավեն Հայաստանը։ Էս է, պետք է իրանք մեզ երկրորդ անգամ գնացի 15 թիվը թե ինչ է, իրանք ունեն այդ ծրագիրը, այդ ծրագիրը ասենց մեկ-մեկ մոռանում են, քիչ են իրանք գործողության մեջ դնում, բայց այս անգամ իրանք շատ երկրորդ տարին է, թե երրորդ տարին է, այդ ծրագիրը աշխատում է, որ ինչա իրանք իրանց այդ Թուրքիան ունեին այդ պետությունը, հիմի ուզում են վերակայնեն, ասենք ծովից ծով հասնեն մինչև Չինաստան, հա, այդ ծրագիրը շատ լավ գիտեն մերոնք, դրա մասին չեմ ուզում խոսալ։ Այսինքն արձանագրում ենք, որ բանակցությունների փակուղում հայտնվելը կապ չունի, այլ սա Թուրքիայի ծրագիրն է։ Հա, ինչ է։